Ագելի գործընկերներ, այս փաստաթուղթը եւ ֆինանսական է, եւ տնտեսական է, եւ քաղաքական է, սա մեր երկրի զարգացման եւ մեր ժողովրդի կենսամակարդակի ապահովման փաստաթուղթ պետք է լինի։ Ցավոք պետք է նշեմ, երբ որ մենք ասում ենք, որ այս փաստաթուղթը եւ բյուջեն հեղափոխական չի, այո, մենք ի նկատի ունենք, որ հեղափոխական սպասումները, որ կային ժողովրդի մոտ, սա միայն մեր երկրում չի, որտեղ որ լինում է հեղափոխություն, դրանից հետո դրական սպասումները շատ-շատ մեծ են, եւ տվյալ կառավարությունը նվազագույնը ունենում է 1.5-ից 2 տարի, առավելագույն 2.5 տարի, որպեսզի օգտագործելով ժողովրդի վստահությունը, կարողանա այն արմատական բարեփոխումները անել, որը կտրուկ իրերի վիճակի մեջ փոփոխություն կմցնի։ Ինչ է նշանակում տնտեսական հեղափոխություն։ Բազմաթիվ եզրույթներ կան, բազմաթիվ, բայց պարզ ասած, պարզ լեզվով ասած, տնտեսական հեղափոխությունը կտրուկ իրավիճակի մեջ փոփոխություն ապահովելն է։ Եթե մենք բյուջեին դնում ենք թվեր, որ ասում ենք իրատեսական է, բայց հեղափոխական չի, այո, դա էլ պետք է ասենք, բայց չէ որ սպասումները հեղափոխական էին։ Արդյոք սա օբյեկտիվ պայմաններ է ստեղծում, որ այս աճի տեմպերով, այս ցուցանիշներով, այս ցավալի ներդրումներով մենք կարող ենք կտրուկ իրավիճակի մեջ փոփոխություն մտցնենք։ Իհարկե ոչ, որը մեկը չի կարող ասել, որ այս թվերով մենք կարող ենք ռեալ փոփոխություն մտցնենք։ Հիմա հասկանանք, Հայաստանը ունի օբյեկտիվ մարտահրավերներ, որ վաղուց կա, նոր բան չի։ Ունենք մենք արցախյան խնդիր, ունենք լոգիստիկ պրոբլեմներ, ունենք սահմանային խնդիրներ, փոքր ներքին շուկա, բայց ունենք նաև պետական կառավարման համակարգի կտրուկ որակի փոփոխության մարտահրավեր, որը ես համոզված ասում եմ, որ այսօր պետական կառավարման համակարգում կառավարման որակը միջինից ցածր է։ Կարկնում եմ, միջինից ցածր է։ Հիմա մի քանի թվերով ասենք։ Այն թվերը, որ ես հնչեցրել եմ, դրանք պարզ պաշտոնական թվեր են, որևէ բան հնարած, որևէ բան մոգոնած դա չկա։ Հիմա հասկանանք, ունենք ցավոք սրտի հունվար հունիսը, որի մասին ես ասել եմ 19 թվականի։ Հունվարից հունիս եկել է տնտեսության իրական հատված։ Իրական հատվածը որն է? Արդյունաբերություն, շինարարություն, գյուղատնտեսություն։ Եկել է, ուրեմն 310 միլիոն դոլարի ներդրում, այդ ոլորտներից գնացել է, արտահոսել է դուրս 295, այսինքն արանքում արտահոսքի եւ ներհոսքի տարբերությունը ընդամենը 15 միլիոն է։ Հարց ենք տալի էկոնոմիկայի նախարարին, այս ինչ է կատարվում, ասում սպասեք միջև տարեվերջ, մեկ, եւ երկրորդ արգումենտը, այո, մարդիկ օտարերկրյա ներդրողները իրանց շահույթները, իրանց կապիտալները կարող են տանել։ Լավ, հասկացանք, սենց բան Հայաստանի անկախության ոչ մի տարի սենց փոքր թիվ չի եղել։ Այսինքն եթե տանում են կապիտալ արտահոսում, մի հատ վերլուծություն կառավարությունը կատարելա, թե ինչի է արտահոսում, թե չի կատարեն։ Ես կուզենայի լսեի եւ հարագից եւ ամփոփիչ ելույթներում, թե որ ոլորտներից ովքեր են իրաց կապիտալները երկրից դուրս տանում։ Շատ հետաքրքիր է, որտեղից ինչ կապիտալներ են հարաբերությունից դուրս գնում, որտեղ ներդրում նշանակում է աշխատատեղ, ներդրում նշանակում է շահույթ, ներդրում նշանակում է հարկեր եւ այլ եւ այլն։ Սա խնդիր համար առաջին։ Հիմա երկրորդը, իսկ ինչ են տանում։ Բայց ոչ տանեն, որ նույնիսկ պետությունը, որ ամենախոշոր գործատունը հարաբերությունում եւ այլ երկրներում, ինքը իր կապիտալ ծախսերի փողերը չի կարողանում ծախսի։ Ծախսումը 30%-ով, օրինակ, մենք դրել ենք 19 թվականի բյուջեում 221 միլիարդ դրամ, կամ մոտավորապես ուրեմն 500 միլիոն դոլար կապիտալ ծախսեր, ծախսել ենք նոյեմբերի 1-ի դրությամբ 89 միլիարդ, ասենք մոտավորապես 150 միլիոն։ Այն մնացած 350 միլիոն դոլարը չենք կարողանում ծախսենք։ Եվ այն ավել գումարները, որ բերել ենք, դրել ենք բյուջեում, հարկային ստվերային տնտեսության կրճատումից, միասին կազմելա ինչքան, մոտավորապես 300 միլիարդ դրամ, ասենք մոտ 600 միլիոն դոլար կամ ավել, 650։ Հիմա 5.5%-ով այդ տոկոսով դրած է, ի՞նչ ենք ասում, որ ասում եք, ասում եք, բա լավ է, որ գողանան։ Եղբայր, բայց պետությունը այդ փողերը վերելա, որ ի՞նչ անի, փողը գին ունի։ Եթե դու ավանդ ես դնում, դա բնակչության ավանդերը չի, որ ասենք կապիտալի շուկա չկա, կորպորատիվ կառավարում չկա։ Սա դու պետություն ես, դու պետքա քո բիզնես ոլորտները հստակ դնես։ Եթե ազնվորեն ասենք, որ այո, մենք այս պայի դրությամբ չունենք այն պայմանները ներդրումների համար, որ մենք ուղություններով ծախսենք, ես կընդունեմ, որ այո, միջև հիմա չի հաջողվում ստեղծել այնպիսի պայմաններ, որպեսզի այդ կապիտալները մենք դնենք համապատասխան վայրերում, եւ դրա բացատրություններից մեկը այն է, որ ասենք ճանապարհաշինություն, ջրամբարաշինություն, ուրեմն այնտեղ, որտեղ որ ֆինանսական կառույցները համաֆինանսավորում են, ժամանակին պրոյեկտները չեն կատարվել,
դրական, անվորակ է եղել, ատկապներ է եղել, այս ինչն է, այն ինչն է եղել, բայց տարի ու կեսը հերիք է, որպեսզի մենք կարողանայինք արդեն արմատական տեղ ներդրումների համար միջավայր ստեղծենք, և մեկ ավելի կոնկրետ բան, խնդիրը դրվում է, որ նոր խաղացողներ այդ շուկաներում, ասենք ճարապարաշինարական, ջրամբարաշինական չեն առաջանում, բայց եթե միջավայրը նորմալ է, ես հեռու եմ մտքից, որտեղ Ռուսաստանից, ԵԱՏՄ-ի շրջանակներից գան, Հայաստանում տենդեր շահեն, մենք պետք է գնանք այնտեղ շահենք, որտեղ լավ կլինի, որ մեր հայրենական ռեզիդենտ կամպանիան շահի և մեր աշխատողները աշխատեն, բայց, դա նշանակում է, ինչի չեն հայտնվում նորերը, որտեղ ներդրումներ չեն անում նոր այդ խաղացողների, ձեռնարկությունների ձևավորման համար։ Հիմա երկրորդ, երրորդ, չորրորդ օրինակները վերեմ, այստեղ կառավարության մեր գործընկերները նստած են։ Մենք մեր հանձնաժողովում քննարկեցինք ուրեմն մեղրու ազատ տնտեսական գոտու ձևավորման հարցը, շատ լավ գնացինք տեղում տեսանք, եկանք ես վարչապետին հարց ուղեցի, պրոբլեմը համակողմանի դրեցինք և հրավիրեցինք նաև համայնքապետին մեղրու խոշորացված համայնքի, մարդը ասեց, հենց հիմա ես 50-60 հեկտար համայնքային հող եմ տալի, որը ճանապարհին կպած է։ Լավ, հնարավոր չէ ես տարի ու կեսվա ընթացքում համայնքան պետին կանչել, ասել, ինչ տարբերակ կա, այդ հողերը փոխենք, կամ այդ մի հատ կամուրջ կամ թունել կառուցենք, որ կպած է այդ հողը, իհարկե հնարավոր է, ինչի չենք անում, ինչն է խնդիրը, ես օրինակ ուզում հասկանամ, թե բոլորը շահագրգռված ենք, որ ասում ենք Հայաստանը պետք է հանդիսանա կամուրջ Իրանի և ԵԱՏՄ-ի հետ, մենք ունենք մի հատ ազատ տնտեսական քվոտայով տված գոտի, որը այդտեղ է և դա կանգնած, ինչա գնանք Կիրկիզիայի փորձ ուսումնասիրենք, հա, գնանք Կիրկիզիա, տեսնենք ազատ գոտին ոնց աշխատում, մի հատ բերենք այդ փորձը դնենք, չենք կարող, սա քաղաքական է, և այո, Իրանը կարող է դա լավ չհասկանա, որտեղ իրա հարակից արած տնտեսական գոտում չինացիները, ադրբեջանցիները, թուրքերը, խոշոր բիզնեսով ու ինվեստիցիաներով են զբաղված, մենք պարապուրտի ենք մատել, այո, ես էլ եմ կողմնակից, որ թողենք դատարանը որոշի ինչքան որ պետք է, բայց զուգահեռ դու պետք է լուծումներ գտնես, մենք ժամանակ չունենք, սպասենք, թե դատարանը երբ որոշում կընդունի, դրա հիման վրա լուծումներ գտնենք։ Երկրորդը, շատ կարևոր բան եմ ասում, ես ոչ մի երկրի փորձի ներկայացման կողմնակից եմ, ոչ Վրաստանի, ոչ Լատվիայի, Հայաստանը Հայաստանն է, մենք պետք է մեր երկիրը կառավարենք, տեսեք, այս տարածքի վրա հայկական լեռնաշխարի մենք ունենք պրոբլեմ, մենք արտաքին աշխարհ ճանապարհներ, ծովային ելք չունենք, արտաքին աշխարհ երկաթուղի չունենք, ասենք ինչ պետք է անենք, մենք պետք է նախորոք մտածենք, թե ճանապարհները, հնարավորությունները, ոնց ենք դարձնում ավելի բարենպաստ, գնացինք Լարսը տեսանք, հասկացանք, որ օրվա ընթացքում թողունակությունը երկողմանի 170 բեռնատարա, ինքը խեղդված է արդեն, 800 բեռնատարա թողում, Տուդայի ապրատնը 800 բեռնատար, տեղ չկա, կարող է հասնի մաքսիմում 950-ի կամ 1000-ի, ուրեմն ինչ պետք է անել, կարելի է դեռևս մի տարի, տարի ու կես առաջ, Փոթի մոտակայքում էժան հողեր առնել, տերմինալ կառուցել, որը որ, այո, մենք դրան պետք է հասնենք, այն ժամանակ արդեն ոչ թե կժպտանք, այլ երևի լավ, ուրեմն այդ հաջողության վրա կուրախանանք, այդ ժամանակ արդեն տեղ ղազախները ոնց որ եկել են Ղազախստանից, կառուցել են տերմինալ, նոր հիմա մենք հարց ենք տալի, ասում են նոր հլը Ղրիմի մոստը կա, երկու հատ դատարկ մարում ենք ուզում բան անենք, Լաստանը, հիմա պետք է մտածեք դրա մասին, այդ միջերը չպետք մտածենք այդ պարոնի մասին, մի կողմից մենք բերում ենք բյուջեն, դնում ենք թե ջերմոսները զարգացնենք, չգիտեմ այսքան բան անենք, գիտեմ ջերմոսների մասին, ամբողջ գյուղատնտեսության աջակցության ծավալը վարկերի սուբսիդավորման, մոտավորապես 2 միլիարդից մի փոքր ավել է, մի գյուղացիական տնտեսության հաշվով $13, բաժանեք այդ թիվը նրա վրա, մենք մի գյուղացիական տնտեսության հաշվով ընդհանրապես $13 ենք տալի, իսկ ամբողջ աջակցությունը խելացի ընդեղ պտղատու ինտենսիվ այգիներ, չգիտեմ, եւ այլ ինչ որ կա, ի բոլորը $39, այս ինչ բան է, ասենք այս թվերը հեղափոխական է, որը մենք ասենք ոնց կարանք հասկանանք, դրա համար եմ ասում, սպասումները պետք չի փոշիացնել, լավ սպասումներ կան, բոլորս էլ այդ սպասումների մեջ ենք, բայց մեր քաղաքական ուժի պատկերացումները լրիվ տարբեր է, եւ մենք ցույց ենք տալի, թե այդ հարթակները ոնց պետք է ձևավորել, մեր գործընկերներից մեկը պարոն Բաբաջանյանի ելույթի մասով ասաց, որ այդպես չի, որ լեռնահանքային արդյունաբերության հիմա գնում է դեպի իջեցում, հենց այդպես էլ կա, չի իջնում, որտեղ հունվար-սեպտեմբերը ներառյալ մենք ունենք արդյունաբերության աճ 9.2%, բայց 16%-ը լեռնահանքային արդյունաբերության հաշմին, այլ ոչ թե վերամշակող, վերամշակողը 4-5% է, այսինքն կա թվեր, այդ թվի, կամ դուք կարգ ու կանոն հաստատեք ձեր վիճակագրության համակարգում, վիճակագրության պետական համակարգ, կամ էլ մենք հասկանանք ուր ենք գնում, ես կարծում եմ, որ երևի մեր խմբակցության, մեր ղեկավարությունը և մեր խմբակցությունը թույլ կտա խմբակցության անունից ես կարծիք հայտնեմ, այդ ժամանակ արդեն քաղաքական գնահատականները կհնչեն։